Border to Border կամ Սահմանից Սահման 2015 ծրագրի կամավորները Օրան Գրիգորյան կենտրոնի Վանաձորի մասնաճյուղում են։ Երկու հյուսիսային և հարավային խմբերը մեկ նպատակով շրջում են Հայաստանի ողջ տարածքով այցելում սահմանակից դպրոցներ, կազմակերպություններ և իրականացնում իրենց առաքելությունը։ Այն է խթանել առողջ ապրելակերպի պահպանմանը։ Ծրագիրն աշխատում է երեք կազմակերպությունների՝ YMCA, QAV և Խաղաղության կորպուսի կամավորների հետ։ Խաղաղության կորպուսի և կենտրոնի բարեկամությունը ունի պատմություն։ Օրանը Խաղաղության կորպուսի հետ համագործակցում է արդեն երկար տարիներ, և մենք Օրանում ունենք մշտական Խաղաղության կորպուսի կամավորներ, որոնք տարբեր ծրագրեր են իրականացնում մեր երեխաների հետ և շատ հետաքրքիր մեթոդներով են աշխատում։ Եվ այսօր Խաղաղության կորպուսի Սահմանից Սահման ծրագիրն է Օրանում, որը տարին մեկ անգամ գոնե գալիս է և երեխաների հետ հետաքրքիր սեմինար և միջոցառում է կազմակերպում։ Տիրախնդրելով սոցիալապես անապահով խմբի երեխաներին, փորձառու կամավորները դիմելով տարբեր մեթոդների գործնական վարժությունների միջոցով ցույց են տալիս, թե որքան վատ հետևանքներ է թողնում ծխելը անառողջ ծնունդը մարդու առողջության, չար հայտարարությունների հետքը մարդու հոգևոր առողջության, կոնֆլիկտային վարք ընկերների հետ շփման և համագործակցության վրա։ Գենդերային անհավասարության թեմայի շուրջ դասընթաց ևս լինելու է, դասընթացների թեման բոլոր վայրերում նույնն է։ Անցկացնում ենք նախնական և վերջնական հարցաթերթիկներ, այսինքն մենք նրանց բաժանում ենք թղթեր, որպեսզի մենք տեսնենք, թե ինչքան բան նրանք գիտեն, և հետո նույնը բաժանում ենք նրանց դասից հետո, և իրականում մենք տեսնում ենք, որ եթե իրոք փոփոխություն կա նրանց իմացածի մեջ, և ինձ թվում է, որ դա արդեն մեծ արդյունք է, և դրանից իսկ կարող ենք հասկանալ, որ հեշտ են ըմբռնում։ Մեկ օրինակ՝ Բութեին և ուրիշ քմիկոները սիգարետի մեջ, և ուզում ենք սովորեցնել երեխաները, ինչ կարող են լինել, եթե ուզում են սխալ, վնասակար բաներ կլինի, եթե սխում են։ Սահմանից Սահման ծրագրի հյուսիսային և հարավային խմբերի կամավորները վերջում հանդիպելու են Եղեգնաձորում նշելու ծրագրի ավարտը։ 21 օր տևողությամբ ծրագիրը կավարտվի հունիսի 5-ին։ Հյուսիսային խմբում աշխատում են 12 կամավորներ, որոնք արդեն հասցրել են լինել Սառչապետում, Տաշիրում, Ստեփանավանում, Կուրթանում։ Կենտրոնի երեխաները անհամբերությամբ կսպասեն կամավորների նաև հաջորդ տարի։ Հիմա սովորում ենք շարժումներ, որոնք մեզ օգնում են մեր առողջության համար։ Ես ասեմ, որ կամավորները գալիս են և մեզ հետ աշխատում են։ Շարժումներ ենք անում, խորում ենք, ամեն մի բան սովորում ենք, մեզ վերին են լիք տալիս, ցատկապարաններ, և մենք ամեն ինչ ուզում ենք, ուզում ենք կամավորներ։ Հերմինե Այվազյան, Կամո Ծատուրյան, Լոռի հեռուստաընկերություն։